Արմենը եւ Անահիտան ողջույն ու մեն ձեզ ողջույն ողջույն Կոմիտաս փողոցից 3-ին 2 րոպե պակաս հունիսի ճիշտ եմ ասում հա 11 այո շոկ դա հա շոկ մի 34-5 աստիճան։ Դե առավոտը 23 էր, առավոտը 8-ին, չգիտեմ է։ Ես գրել եմ, անա հետ, 22-5-ս։ Դե հետո, մի քիչ հետո ես նայեցի 23-իր։ Ես գրիբոյը դվպողոցը անցանք, Вообще շարվել են դիտկեքը ցելի շենքն են ծածկել բայց вообще որոշադրություն դարձնես ոչ մի հատ մայ թազը չկա սա դիտկեքով է հա դուքսը զբաղվածրած ես կան տեղն ա մի քիչ ազատ ինչ լավ ա այստեղից թեքվում ենք աչ դիտի որ վրացական չէ ինքը վրացական գրացա Կոմիտասն ա գրած, իսկ ես փողոցը չի գրված որնա։ Այստեղ 2 տարի եկել եմ, գիտես ես դասի։ Հա՞։ Հա, այստեղ միտեղ Պոլիտեխնիկի Վայենկան էր։ Ես չէր։ Չէր, մետաղական։ Վայեն շենքն էր, նորմալ շենք էր։ Սովետի վաղ բուտկեք չկային, սետկեք կային, հիշում ես, պամիդորի սետկաները։ Ես էլ ոնց էր այդ վայ, այն շենքներ, չգիտեմ, չեմ հիշում, բայց եկել եմ։ Կարող է, ես էր, ստաց գիտի, հիմա մենք ուր են գնում անայդ, Մալխասյան փողոց։ Հա, Մալխասյան 12, Շուբաստան Քիմչիստկայի։ Ես Ֆուրմենով, նա։ Հիմա կոչվում է Մամիկոնյանց, ասինչ են սաղ քանդեր, կա ասվարտը ռեմոնտ են անում։ Մեր ճանապարհն էլ ես տարի խայտառակ ա, ես Լվովյանը չէ։ Դե հալալ չէր էդ, սաղ դնենք ոնց ասորենց։ ՀՀԿ-ի դեպուտատը ինք ընտրում, գալիս էր ասվարտը անում։ 20 մետր։ Են մեր ուղամասների մոտ է, չէ՞, սա ասմակտապատեց ես մոտ։ Հա։ Դա կոչը մեր կաշարկ։ Կաշարկ, հա։ Բայց ես չգնացի ընտրության, մեկա կաշարակ եղել։ Ես էլ չգնացի։ Այստեղ աղբը թափոցոտ, ես ինչ լավ է։ Արանք միմյանց շնորհավոր ենք։ Դե բայց մեր մոտ էլ էր մաքրած, երեկոյան եկան։ Հա, մեր մոտ բավան, նկարել եմ, սաղ։ Աղմկով, բանով, ընդենց էլ աղմկում են, որ գալիս է։ Ավր է այդ Մալխասյան։ Մեծ լուր են բերում, այս տեղից պետք էր թեքվել աչ, ես հաստատ հիշում։ Կարծում ես։ Հա։ Կամ այստեղից, ովշեմ, արի կանգնենք մի հատ հարցնենք, հա։ Հա, այստեղից է ճիշտը։ Կանգնում ենք, թե չէ։ Դե այս մարդկանցից հարցնենք, հա։ Մալխասյան փողոց է, հա։ Մալխասյան փողոց։ Շնորհակալություն։ Լավ է դուշում ես։ Հա, այստեղ էլ է թափած աղբը։ Մեր մոտ էսօր ավելին կասեմ, այնտեղ ավլում էին, չէ՞։ Հա, դուս եկան։ Սանիտեկի աշխատողները։ Սանիտեկեր գրած մաշկներին։ Տոմորն ու հա։ Դվորնիկներ էին էլ։ Քաղաքապետարանը էլ ոչ մի գործ չի անում, սա սանիտեկն է։ Այս ամենից պետք։ Հա, ասենք։ Ճիշտ էլ եկան։ Քիմ մաքրում։ Այստեղ Սովետի վաղթվանից սնստեղ է եղել, ակուստիկ քիմիական մաքրում, այն մասը չգիտեմ, ոնց հետո չի աշխատում, նաև հին են լուսամուտները, իսկ այս մասը նոր են, ասես լուրջ տեղ է, նաև ինչ է գրեց,
Եկ նայեք, ես բան չեմ տոնում։ Ես էլ Մալխոսյան փողոցը։ Ստեղ մի վատ գործարան էր, չէ։ Ինչ գործարան էր։ Ինչոր սուվինիերներ էին սարքում, կարծեմ, սուվինիերների գործարան էր։ Են ինչ է գրած։ Պետական քոլեջ, Հյուսիսային, հա՞, Հյուսիսային համալսարանի քոլեջն է, հիմնատ նայան։ Ծար, ապրես, միատելը նայ, ստեղ Հյուսիսային համալսարանի քոլեջն է, Հյուսիսային, պետական համալսարանի, չէ, Երևան, Երևանի պետական համալսարանի, ես հերվից լավ չտեսա։ Բայց չա քոլեջից մնացել ամբողջը։ Չէ, անեն ջան, ես սլակը ցույց է տալի, որ քոլեջը այն կողմն է։ Իսա սուվինիերների գործարանն էր, եթե չեմ սխալվում։ Հա, Ռուբուն էր, չէ՞, այդտեղ ձեր հայակի աշխատում։ Հա։ Ուրմած Ռուբուն։ Մեր Ռուբուն էր աշխատում այդտեղ։ Դե գնացինք։ Մալխասյան փողոցն է տեսան։ Եսկ էտ կոլեջը կարող ենք նայք, թե չարժի։ Կենց գնանք, լավ է, հավես ունես։ Ունես։ Ես շոգին, կրակին, գնանք միատ հովտեղ կտնենք նստենք։ Գնանք։ Առաջ հատ պատրիկան։ Հատի մակ։ Հա, առապտիրում։ Հա, աստեղ վերևը գրած էր, Հա, արդեն ստեղ նոր պրոյեկտը հանդել են, ինչ է գրոց։ Բնակելի երևի, բազմա։ Բայ, շատ մոտոցրություն։ Բնակարան, բնակելի շենք։ Հա, ինչ է։ Ստեղ, ոչ ինչ էլի, ատեղ չի։ Հով փողոցա, չէ։ Հով չէ, կանդիցյոներն եմ մած։ Չէ դե նույնց։ Ֆուրմանով Մամիկոնյանց ներերություն փողոցով շարնակում ենք, քանդած ասաց ստեղ։ Ես ուրել շարնակում ենք։ Ես Բաբուլյան հիվանդանոցը ստեղ է, արմեն ես փողոցը։ Առաջ, ավելի, հա, ես փողոցը։ Ինք ու դեպի չէ։ Հա, հետ կոմ ենք գնում էլ մենք։ Ես Տիգրանյան փողոցն է, այն որ, թե չէ, չէ Տիգրանյանը չէ։ Ենք որ կարտուշկա են ոչ։ Չէ, սա Գրիբոյեդովն էր։ Գրիբոյեդովը անցանք, կարտուշկան մյուս խաչմերուկն է։ Ուրեմն Տիգրանյան փողոց երկու հատ է, Արմեն Տիգրանյան ու Նիկողայոս։ Ես թազա շենք է։ Արմեն Տիգրանյան գիտեմ, բայց Նիկողայոսը։ Չեմ անում, էլի կոմպոզիտորը, կարող է հայրն է, աղատաղան է, ես էլ է նոր շենք։ Ստեղ նոր հիշեցի, ես նկարել եմ միանգամ։ Այստեղ մենք նկարել ենք, հա։ Ոտով, հա, իրար հետ էինք։ Հա։ Բայց դու ինչ-որ մեքենայի մեջ էիր այդ օրը, չէ՞ ես։ Հա, ես գործով գնացի հետ եկա այնտեղ գործ կար, հա, հիշեցի սա։ Բակի նրա կառույցներ են ես փողոցի վրա։ Ամեն ազատ մետրը մի հատ նորա կառույցին սարքում։ Դե մետրային չի, քիչ։ Լավ են անում։ Ճիշտ են անում։ Հա, այստեղ այնտենց կենտրոնական փողոցը չի էլի որ։ Բարակների, բարակների կողնակից են, բայց Են ալենա այնտեղ էլ են ինչքան սարքել ոնց։ Լավ անում։ Տակ հաց։ Հա, այս Տիգրանյանը։ Տիգրանյանը այդ խաչմերը կերկանք։ Ստեղը այդ կարտոշկան։ Հա, այն է, էլի այս կրպակները սախ։ Վայ։ Հա։ Պիտակիրա չէ, ինչ որ անկապ որոշել են, որ ստեղ պետք է կարտոշկան, կարտոֆիկ ծախ։ Այս շուկան տենց է, էլի։ Ես ինքը որոշվում է հարցերը։ Ինչ լավ է, սիրում եմ, չէ։ Այստեղ մի հատ փողոց կա, այդ փողոցով թեքվենք, այդ փողոցը լավ մարդիկ էին այդտեղ ապրում։
Ու շատ քիչ եմ գնացել, ֆիլոսոֆ